բոլորին, ձեր հետ է Մաշան։ Այսօր ես կատարելու եմ 100 առաջադրանք։ Այդ առաջադրանքները լինելու են տարբեր տեսակի, լինելու են բարդ, ծիծաղելի, տհաճ, դժվար, ամեն ինչ լինելու է։ Անեց որ մնացեք մինչև վերջ եւ դրեք ձեր լայքերը, բաժանորդագրվեք ալիքին։ Քաշելու եմ այնքան, մինչև մեկի վրա չգրեք։ Դուք շահել եք նվեր, դուք հաղթել եք, գնացինք։ Դե ինչ, եկեք քաշենք առաջինը եւ տեսնենք որը կընկնի։ Ուզում եմ 3-ը, 3-ը իմ սիրած թիվն է, ով չգիտի։ Իր կոճակին 1000 անգամ։ Հիմա գնանք թե ինչ կոճակ է։ Տվեցին այսա, նայեք, այսպես սխվում ես, կոճակները ավելանում են, պետք է 1000 անգամ սխվում, որ այստեղ լինի 1000, գնացինք։ 100 արդեն։ Ամենահեշտն է, գնանք առաջ, բայց սա շատ ժամանակ է կորցնում, այդ է սրա դժվարությունը, պետք է մենք արագ-արագ անենք, մինչև գրած լինի թղթի վրա, դուք շահել եք ձեր նվերը կամ դուք ուղղակի հաղթեցիք։ 250 ենք։ 500, մնաց այսքան էլ։ Մատերս արդեն հոգնել են։ Շատ դժվար է։ Հեշտ է թվում, բայց դժվար է իրականում։ 600, մնաց 400։ Հեք մեզ մնաց ընդամենը 0 հատ։ Всё, 1000-ը անցանք։ Գնացինք հաջորդ առաջադրանքին։ Արագ գտնենք այդ նվերը։ 3 թիվը։ Մենք արդեն հաջորդ առաջադրանքը, այնքան շատ է թվերը, ուղղակի չգիտեմ որ ընտրեմ, աչքերս հեշտ է լինում։ Որը, որը, որը։ Եկեք ընտրենք, չէ, 33 չէ, եկեք ընտրենք 100-ը, որտեղ վերջին կգնա։ 100-ը։ Ես չի, լավ։ Ձյան մեջ պառկիր 5 րոպե։ Ինչի ասեմ, որ այդ դժվար է, որովհետև այսօր շատ ցուրտ է, այսօր ամենավատ եղանակն է, որ շատ ցուրտ է դրսում։ Իսկ հիմա ես պետք է գնամ ձյան մեջ պառկեմ 5 րոպե։ Ինչ, ես հիմա արդեն վերելակի մեջ եմ, ուղղակի բացատրեմ ինչ ցուրտ է այսօր։ Օրինակ, որ ուղղակի այսպես ես անում, կարա սառույց դառնա, այ այդպես մոտավորապես բացատրեմ։ Անց հատ ես մրցքան չեմ, ու ինձ թվում է նորմալ կլինի, բայց 5 րոպե պառկեմ, որ մարդիկ կան, ասենց ասեն։ Ուղղակի այնքան ցուրտ է, որ ոչ մեկ դրսում չկա։ Այդ լավ է մի կողմից, որ մարդ չտեսնի։ Պլյուս հենց հիմա հենց ձյուն ա գալի։ Նոր լույսի տակ երևաց։ Եղեք, շատ ցուրտ ա, մրսում եմ հենց այս պահին։ Գնացինք։ Այն որ պատկերս ոտս ուղղակի գնաց։ Գնացինք։ Պառկած եմ, բայց սիրուն կա դրած։ Սիրուն, ես տենում եմ, որ ձյուն ա գալի։ Երեխեք, լավ ա։ Նորմալ ա, բայց երեխեք, մրսում եմ, ձեռներս սառել ա։ Всё, այ հիմա սկսեց։ Այ հիմա իմ համար սկսեց ամենավատ պահը։ Ձեր համար, երեխեք, այս ամենը, վախ, այս ամենը անում եմ ձեզ համար, այնպես որ կխնդրեմ բաժանորդագրվեք ալիքին եւ լայքեք այս վիդեոն։ Իսկական Շատ ցուրտ։ Երեխեք, դուք ձեռներս էլ չեմ զգում։ Երեխեք, всё, շատ քիչ մնաց։ Մտքենք ու գնանք։ Ձեռներս արդեն չեմ կարող շարժում, համարյա իրոք սառել ա, կարմրել ա։ Նորմալ ա, չէ՞։ Բայց ձեռներս եմ вообще հիմա շատ վատ վիճակում եմ ձեռներս։ Չգիտեմ, խի կամերան այդ կարմիրությունը չի տալի, բայց իսկականում ուժեղ կարմիր ա, շատ ուժեղ։ Ես կուզենամ քաշեմ, բայց եկեք օրինակ քաշենք 63-ը, որտեղ 63-ն էլ, 63-ն էլ ա, կարդամ։ Կոչիկը 5 րոպե այնպես, որ չդիպչի հատակին։ Ձեռնաշղթաներով պետք է այսենց խաղամ, կուչիկով, ձեռնաշղթաներով, որ չդիպչի հատակին։ 5 րոպե։ Լավ, եկեք տեսնենք ինչ կստացվի։ Դե ստորեցին այսպիսի վերնաշղթաներ, հիմա հագնել։ Երբեք չէի մտածում, որ կարդամ վերնաշղթաներ։ Դե ինչ, ոնց տեսնում եք, ես արդեն հագա ձեռնաշղթաները և արդեն այստեղ է իմ փուչիկը, հիմա պետք է խաղամ 5 րոպե, որ չդիպչի հատակին։ 5 րոպեն անցավ։ Դե ինչ ոնց լսեցիք ինձ ասացին 5 րոպեն անցավ, ես կարող եմ հանել այս դեպի ձեռնաշղթաները և փուչիկն էլ կտամ։ Ես արդեն իմ մեջ մտածել էի, դա կլինի 17, թե 10։ Լավ, եկեք լինի 10։ Կամ 10-րդ առաջադրանքի վրա ինչ է գրված։ Իր օղակի մեջով 100 անգամ։ Լավ, եկեք տեսնենք ինչ օղակ է։ Տվեցին օղակը, և ես հիմա պետք է օղակի մեջով անցնեմ 100 անգամ։ Մեկ, երկու, Արդեն 30 հատ արել եմ։ 30 հատ արել եմ, եկեք շարունակենք այստեղ։ 31։ 80 հատ արել եմ, գնացինք։ Ասել է 10, եկե արեք, արեք։ 1, 91, 92, 93, 94, 95, 96, 97, 98, 99, 100, վերջ։ Կլինի 13-ը։ Կարդանք և տեսնենք ինչ առաջադրանք է 13-ը։ Կանգնիր մեկ ոտքիդ վրա 5 րոպե։ Գնաց։ Այդ համար ան, որ մի քիչ հետաքրքիր լինի։ Եկեք շփվենք։ Իսկականից կուզեի առաջադրանքները անեի լայվով, որ հիմա շփվենք։ Երկուսը մեկում կարելի է անել։ Չգիտեմ, խմի կյանքս դժվարացնում։ Որտեղ բան չկա անել։ Վերջ։ 5 րոպե անցավ։ Վատ եմ ուղղակի։ Ցանկանում եմ երեխեք, իհարկե պետք է լիներ սա, որտեղ վերջի վերջո Ռոնալդոին եմ սիրում, այսինքն պոկում ենք։ Կարդամ 20 անգամ պտտվի և հետո 5 անգամ կքանստի։ Գլուխս պտտվել ա ուժեղ։ Չգիտեմ ոնց եմ անելու, լավ, եկեք գնանք փորձենք։ Պտտվեմ և կքանստեմ։ 1, 2, 3, 4, 5, 6, 7, 1, 2, 3, 4, 5, 6, 7, 1, 2, 3, 4, 5, 6, 7, 10, 19, 20։ Ուրեմն 1, 2, 3։ Երդում եմ, ոնց է երկրաշարժ լինի, 4 ու 5։ Ես էլ չկամ։ Բոլորդ էլ ինձ նման պտտվել եք ու գիտեք, թե դա ինչ է։ Սենց էր լինում, մի պահ սենց ոնց էր հատակը գնար ու պլյուս կքանստում ես, вообще սաղ գլուխս հիմա ցավում է։ 5, 85-ը, 80-ից ոնց որ չենք վերցրել вообще։ Եկեք արդեն կարդանք 85-ը և տեսենք ինչ է։ Կեր լիմոն առանց միմիկա։ Գնացինք։ Դե ինչ երեխեք, եկեք ուտեմ։ Գնացինք։ Վերջ էլ չկա։ Էլ կատարեցի, գնանք հաջորդ առաջադրանքի մոտ։ 97։ Եկեք այսպիսի ձևով պոկենք։ եւ կարդամ։ Շահում եք նվեր, դուք հաղթել եք։ Մեսի հազիվ եմ, որ արդեն հոգնել եմ այս առաջադրանքներից, եկեք տեսնենք, թե ինչ առաջ նվեր են ինչ հաղթել։ Բերեցին, տվեցին այս տուփը, այս տուփը, ասեմ, էլի եմ դիտում եղել, եկեք հիմա բացենք։ Բացեցի, իսկ ինչքան նվեր է, այն որ ինձ թվում էր մի հատիկ է լինելու։ Ամենաառաջին ստեղ այսպիսի դուխի է, Շանելի, եկեք բացենք։ Եվ տեսնենք հոտը, վաու, շատ գեղեցիկ է, եթե ճիշտ ասեմ, ինքը վարդագույն գույնի է։ Արդեն բացենք։ Օ, շատ լավ հոտ ունի։ Չէ, իրոք ինձ դուր եկավ։ Շատ լավն է։ Այսպիսի տուփով է։ Այնտեղ ես էլի բաներ տեսա, եկեք հանենք հետո, ուրա։ Բաժակ, որը շարժում ես, այս մեր պապիկը այսինքն շարժվում է, մի քիչ ուշացել են այս նվեր ինձ տալու, բայց մեկը ասեմ շատ սիրուն, շատ գեղեցիկ է, ինձ շատ դուր է գալիս, էսթետիկ էլ է։ Եվ մի հատիկ էլ կա բաժակ, ես էդի նկատեցի, այսպիսի յոլկա է, տոնածառ է։ Սա ավելի լավն է։ Գնահատեք, երեխեք, ձեզ որ ավելի շատ դուր եկավ սա, այս մեր պապիկը, որը շարժվում է, թե սա։ Ինչ երևի սա։ Երեխեք, մի հատիկ էլ այսպիսի փոքր տուփ կա, այս տուփը ես չի նկատել ամենասկզբից, եկեք բացենք։ Վաու, երեխեք, ով չգիտի, ես գժվում եմ իմ անվան տառով լյուբոյ բան, ես ունեմ ցեպ, իմ անվան տառով բրանսլետ, լիքը բաներ, ու հիմա եկավ այդ կոլեկցիան, ասենց ասած, մատանի։ Ես ուղղակի շատ հիմա երջանիկ եմ, ուրախ եմ, որովհետև այն որ մերսի այս հրաշալի նվերի համար։ Համար պատրաստել էի այսքանը, դրեք լայքերը, բաժանորդագրվեք ալիքին, ասեմ, որ այս ամեն ինչը պատրաստելը շատ դժվար էր եղել, շատ ջանք ու եռանդ էինք ծախսել, դրա համար կխնդրեմ, շատ ուժեղ եմ խնդրում, դնեք լայքերը, բաժանորդագրվեք։ Ցտեսություն։